Շնորհակալություն։ Վագն Ալեքսանյան։ Շնորհակալություն, քիչ առաջ մենք ականատես եղանք կողմը լալով, դեմը լալու մաստեր կլասի մեր գործընկերների կողմից, որովհետև ինչ ասում պարոն Արծիկ Մինասյանը, ասում է մենք կողմ ենք, որ բոլորի ապօրինի գույքը վերադարձվի թե նախկինների, թե ներկաների, բայց այ վիճարկում ենք այդ օրենքի հետադարձ ուժը։ Ինչ հասա նշանակում, հարգելի քաղաքացիներ, հայերեն ասած։ Իրենք վիճարկում են, արդյոք իրավունք ունի պետությունը բռնագանձել այն ապօրինի գույքը, որը ձերքաբերվել նախկինում։ Ձերքաբերվել նախկինում։ Ինչպես ասում են, բայց նրանք կողմ են, որ այդ օրենքը գործի հետո, որովհետև ինչպես ամերիկացի մի հայտնի միլիարդատեր էր ասում, ինձ մի հարցրեք, թե ինչպես եմ ես աշխատել իմ առաջին միլիոնը, և ես կպատասխանեմ ու թղթերով կներկայացնեմ իմ հետագա աշխատած բոլոր միլիոնների օրինականությունը։ Քննիչ հանձնաժողովների մասին, չէ, ապօրինի գույքի մասով շատ կարևոր է, ինչպես գիտեք, վերջապես վաճառվեց Ռոբերտ Քոչյանի նախագահության տարիներին Հայաստանի Հանրապետության մաքսային ծառայության պետ աշխատած ու Քոչյանի տարիների կոռուպցիայի բացակայության սիմվոլ Արմեն Ավետիսյանին պատկանող Golden Palace հյուրանոցը։ Իսկ քննիչ հանձնաժողովների մասով, քննիչ հանձնաժողովի մասով պարոն Արծիկ Մինասյան նաև այս թեմայի հետ շատ մեծ կապ ունի։ Ես օրինակ հիմա էլ իմ գործընկերներին առաջարկում, իսկ եթե մենք հանկարծ մտածենք, քննարկենք ու օրինակ քննիչ հանձնաժողով բացենք պարզելու համար Հայաստան խմբակցության պատգամավոր Վահե Հակոբյանի, Ռոբերտ Քոչյանի ընտանիքի անդամների, Սերժ Սարգսյանի Փեսայի ընտանիքի անդամների ու մոտիկների փայաբաժինները ԶՊՄԿ-ում, արդյոք ինչի հիման վրա են առաջացել, ջազվեի մատուցողները այդ սրճարանի ինչպես են այնտեղ փայատեր դարել, ու ձեր ազգականները, շատ կարևոր քննարկում եմ առաջարկում նաև իմ գործընկերներին։ Շնորհակալություն։ Լրություն, պարոն Վարդևանյան, լրություն։ Գևորգ Պապոյան։ Շնորհակալություն։ Մեծարգո նախագահություն, հարգելի գործընկերներ, այստեղ այս ամբիոնից ներկայացվեց վիճակագրություն, պարոն Մամջանյան, շատ կարևորում եմ ձեր խոսքի այն միտքը, որ մասը, որ պետք է վիճակագրությունը ճիշտ ներկայացնել և ճիշտ կարդալ։ Ես իհարկե ձեզ չեմ մեղադրում վիճակագրությունը սխալ կարդալու և սխալ ներկայացնելու մեջ, որովհետև դուք դրա մասնագետը չեք, տնտեսագետ չեք, բայց ես կհորդորեմ այն մարդուն, ով պարոն Մամիջանյանին այդպիսի տվյալներ է տալիս, ճիշտ տվյալներ տա, որպեսզի նա չհայտնվի այստեղ վատ իրադրության մեջ, որովհետև կա Հայաստանի Հանրապետության ազգային վիճակագրական կոմիտե, վիճակագրական կոմիտեն հրապարակումներ է անում։